Կրթության ոլորտը շարունակում է մնալ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում, բարեգործական բազմաթիվ իրողություններ այս համակարգում վաղուց դարձել են ավանդույթ։ Լոռու մարզում մանկապարտեզ հաճախող 7000-ի հասնող փոքրիկների սննդակարգում տևական ժամանակ է զգալի փոփոխություն է կատարվել։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մարզի բոլոր մանկապարտեզներին հատկացված սննդամթերքը առավել հագեցած է դարձնում փոքրիկների սնունդը։ Մարզի բոլոր 81 նախադպրոցական ուսումնական հաստատություններում երեխաներն արդեն նաև քաղցրավենիքով են սնվում, իսկ տրամադրված մնացած սննդամթերքը հնարավորություն է տալիս մանկապարտեզներին ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ավելացած գումարները տնօրինել կրկինի շահ փոքրիկների։ Այս սնունդը նախ տեսականին կավելանա երեխեքի ճաշացանկի, դրա հետ միասին ուրեմն կօգնի երեխեքին, մենք միշտ որ տվել ենք նույն համարյա միատեսակ սնունդա եղել, այստեղ արդեն փոփոխվում է սննդի տեսակը, ու դա շատ կարևոր է։ Այդ օգնությունը սկսվում է նախակրթարանից և այդպես բարձրանում մեր հայ ժողովրդի համար, իրենք շատ-շատ բան ունեն արած։ Ուրախացել ենք մենք, որ կարողանում ենք երեխաներին ավելի լավ սնունդ տալ։ Խանրապես մեզ միշտ էլ օգնել են, մեր երեխաներին ուրախացրել։ Երեխաները այսօր ստացան բավականին քանակությամբ և տեսականով սննդամթերք։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող այս աջակցությունը մարզի մի քանի տասնյակ համայնքներում վաղուց ավանդույթ է։ Այս տարի, սակայն, աշխարհագրությունը ընդլայնվել է ներառելով մարզի բոլոր մանկապարտեզներն ու նմանօրինակ հաստատությունները։ Այսպիսով ձևավորվում է նոր բարի ավանդույթ, որը երկար ժամանակ մանկապարտեզներում հնարավորություն է տալիս երեխաների համար առավել հագեցած ու օգտակար սնունդ ապահովել։ Որևէ համայնքի, որևէ մանկապարտեզ այս ծրագրից դուրս չի մնացել։ Սննդամթերքի բաշխման գործընթացը սկսվել էր մեկ ամիս առաջ, այսօր բեռնատարները կանգ առան Սպիտակի և Գուգարքի տարածաշրջաններում, սրանք այս ժամանակահատվածի վերջին կանգառներն էին։ Նշված ժամանակահատվածում Լոռու մարզի մանկապարտեզներում բաշխվել է մոտ 100 տոննա սննդամթերք։ Շատ մեծ նշանակություն ունի սննդամթերք մանկապարտեզի համար, քանի որ մեր բյուջեն խիստ սահմանափակ է։ Հիմա երևի թե առաջնային խնդիրներից մեկն է երեխաների սնունդով օգնելը, որտեղ եթե մենք չունենք հնարավորություն միս կամ ծկնեղեն առնելու, սրա հաշվին, սրա տնտեսած գումարով մենք կարող ենք այլ մթերքն էլ ձեռք բերել, մեր բեռը թեթևացնում են։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին սննդամթերք տրամադրվում է ոչ ինքնանպատակ, նրա համոզմամբ ազգի առողջությունը պայմանավորված է մատաղ սերնդի լիարժեք և ճիշտ սննդակարգով։ Շատ հաճախ համայնքային բյուջեների սղությամբ պայմանավորված համայնքապետարանների ենթակայության տակ գործող նուհերում դժվարություններ են ունենում, եթե ոչ, ապա միջոցները չեն բավականացնում, որպեսզի փոքրիկները լրացուցիչ սնունդ ստանան, աջակցությունը շարունակական է լինելու, որպեսզի մեծ խնդիրները փոքրիկների վրա անգամ փոքր չափ ով չանրադառնան։ Շատ փոքր, շատ եմ փոքր, բայց արդեն շատ դամիտ եմ ես։